ինքնաբուխ ակցիաների ալիք բարձրացավ։ Դա տևեց մոտ 1 տարի, եղան բազմիցս հանդիպումներ տարբեր ազանների հետ, քաղաքապետարանում եղան բազմիցս հանդիպումներ եւ ի վերջո 19 թվականին փոխ քաղաքապետի հորդորով Ռուբեն Խաչատրյանը դիմումին համաձայն ազատվեց պաշտոնից։ Մեզ խոստացվել էր, որ պաշտոնը լինելու է ոչ նշանակովի, այլ լինելու է մրցույթի միջոցով, ընտրության միջոցով է լինելու պաշտոնը, ու 1.5 տարի նշանակվեց ժամանակավոր պաշտոնատար, որը աշխատում էր այդ պահին որպես փոխտնօրեն, Վլադիմիր Սիմոնյանը, ու 1.5 տարվա ընթացքում չեղավ ոչ ընտրություն, ոչ մի շարժ չեղավ, միայն շարժ եղավ նրանում, որ վերջերս ստեղծվեց կառավարման խորհուրդը, կենդանաբանական այգու, ու հիմա ինքը գործում է կառավարման խորհուրդը։ Ներկայումս ինչա կատարվել, կատարվել է այն, որ ըստ մամլո քաղաքապետարանի մամլո տարածած լուրերին պարոն Սիմոնյանը չի համապատասխանում նշանակված պաշտոնին։ Հիմա հարց. Նշանակելուց ինչու չեմ պարզել, համապատասխանում է թե չի համապատասխանում, թերի նշանակում է եղել։ Քանի որ ես ինչքանով ես տեղյակ եմ, այս 1.5 տարվա ընթացքում չի եղել ոչ մի ինչ-որ արտառոց դեպք, ինչի հիման վրա կարել էր եզրակացություն անել, որ այդ մարդը չի համապատասխանում։ Նշանակվել է երկրորդ նշանակում եղել այլի ժամանակավոր պաշտոնակատա, որը նույնպես չի համապատասխանում, քանի որ եղել է բազմիցս խոստումներ, որ լինելու է տնորեն, ժամանակավոր պաշտոնակատարը և հիմնական տնորենը լինելու են մասնագետ։ Տվյալ կինը, ում որ նշանակել են, նա սերտ կապեր ունի Ռուբեն Խաչատրյանի հետ, ժամանակին աշխատել է կենդանաբանական այգում, հեռացվել է կենդանաբանական այգուց, դատարանի վճիռով ինքը չի արդարացվել իր, ոչ թե չի արդարացվել, այ ապօրինի չի վերականգնվել, չի ճանաչել օրենքի խախտում իր հեռացումը։ Նա մասնագիտությունով տարբեր տեղ տարբեր բաներ է ներկայանում, բայց կենդանների հետ հաստատ կապ չունի, ներկայացել է միջազգային կապերը այգու, իր աշխատած տարիներին միջազգային կապերը ոչ մի օգուտ չեն բերել այգուն, բացի վնասից, որտեղ այդ միջազգային կապերի հիման վրա եղել է բազմիցս փոխանակումներ, կենդանիների ոչ համարժեք, որին տակ եղել է նույնիսկ կարծում եմ կոռուպցիոն ծրագրեր, կա քրեական հարուցված քրեական գործ, որը 3 տարիա դեռ քննվում է ու ոչ մի շարժ չկա։ Ու խնդիրը հիմա կանում է նրանում, որ մենք կարծում ենք, որ նա կոմպիտենտ չի, ու սա ինչ-որ մի գծագիր է նախկին ղեկավարության հետ վերադարձը ուրիշ կերպարով։ Դուք նույնպես աշխատանքից ազատվել եք, եթե ճիշտ եմ հիշում, տարիներ առաջ, արդյոք վերականգնվել եք աշխատանքի և հույս ունեք, որ կվերականգնվեք։ Ոչ, ես ստացել եմ առաջարկն Սիմոնյանի կողմից, բայց անձնական իմ քննություններից ելնելով չեն համաձայնել, ու ես ոչ մի ակնկալիքներ չունեմ, ստեղ անձնավորված ոչ մի խնդիր չկա, անձնավորված պայքար չկա, պաշտոնի հետ վերադարձի ինչ-որ անձնական շահեր ոչ մեկ չի հետապնդում, ստեղ զուտ կենդանաբանական այգու խնդիրն է, որտեղ ես լինելով մասնագետ, երբ որ գալիս են իմ կոլեգաները, ես ամաչում եմ, որ իրանք ստեղ են գալիս, սա ցածր որակի շատ վատ վիճակում գտնվող կենդանաբանական այգի է, ինչին հասցրել է Ռուբեն Խաչատրյանի կառավարումը։ Խորհրդեմ, ուղղակի կհիշեցնեք նախկինում ինչ պաշտոնայիք է ստացվում։ Այո, ես եղել եմ անասնաբուժը։ Շատ լավ։ Եվ եթե ես կներեք, ես ներկայացնեմ պահանջը, քանի որ ստեղծվել է հանրային խորհուրդ, ինչքանով ես գիտեմ ու բոլորս ենք այդպես կարծում, հանրային խորհուրդը ի պաշտոնե պետք է ունենալ մասնակցություն նշանակման համար։ Մենք պահանջում ենք հանրային խորհրդի հետ մի քանի հոգի մենք խումբ կազմենք, ունենանք հանդիպում, որ պարզաբանեն ինչով, ինչ կրիտերիաներից ելնելով է տվյալ կինը նշանակվել պաշտոնի, ինչ են իրանք կարծում, որ արժանիքներն են տեսել իրան մեջ, որ նշանակել են որպես տնորեն, իսկ եթե իրանք չեն եղել ու եղել է մի անձնյա նշանակում, որոշում, որովհետև ըստ օդում կախված լուրերի կան մարդիկ, նախկինում Ռուբեն Խաչատրյանի հիմնադրամը բոլոր աշխատակիցներով հովանավորվել է Սերժ Սարգսյանի ընտանիքի կողմից, հիմա
կան օթում կախված լուրեր, որ նույնպես ունի հովանավորություն ներկա կառավարության, ես այսօր անուններ դեռ չեմ տա, բայց դրա ժամանակը գայս ողոքի ակցիաները լինելու են շարունակական, մենք կսպասենք մոտ մեկ շաբաթ հետո պահանջը կլինի քաղաքապետարանը։ Շնորհակալություն։